մեղավորների փնտրտուք չկա, խնդիրն ազգային անվտանգությունն է։ Վարչապետն իրավիճակի հաղթահարման համար բրիֆինգի ժամանակ էլ է ասել կանոնների պահպանումը 95% երաշխիք է։ Մոնիտորինգային տվյալներն են մտահոգիչ Նիկոլ Փաշինյան ամենամեծ խնդիրը բանկային համակարգն է համարում Հայփոստը։ Խոսել է կենտրոնական բանկի ղեկավարության հետ, հանձնարարականներ տվել բարձր տեխնոլոգիական արդյունաբերության նախարարությանը։ Պլան անվորնա, որ մենք ոստիկանական մահակներով հերթ կանգնելու հարցը լուծենք, ամեն բանկ ըստ պարետատան որոշման պարտավոր է ինքը այդ հարցը լուծի։ Ստեղ էլի որ մեղավորության մասին ենք խոսում, ինչու՞ մեղավոր։ Մենք մեր սեփական հարազատների, մեր իսկ մահվան մեջ մեղավորը ո՞րն է, ժողովուրդ ջան։ Այս ամեն ինչը կառավարության համար չի, կամ չգիտեմ, յուրաքանչյուրս մեզ համար է։ Կարգի օրենքի նկատմամբ խնդիր ունենք, նկատեց վարչապետը, մեղավորի եւ անմեղի հարց չկա, պետք է առերեսվել իրականության հետ։ Կանոնները պահելու խնդիր ունենք, դա նոր չէ, տասնամյակի խնդիր չէ, հիշեցրեց դեռ 2016-ին, երբ ընդդիմություն էր, խոսում էր անհատական վարքագծի մասին։ Փոխանակ գնա իշխանափոխություն անի, պատասխանատվությունը կցումա ժողովրդի վրա, որ չանի, վերջում էլ ասի դե ժողովրդի ինչ անեմ, չարեց։ Բառն ժողովրդի ո՞նց ենք մենք իշխանափոխություն անելու, ասենք մենք բան ենք, ինչ սուպերմեն ենք, կախարդ ենք, մուգ ենք, նույնն էլ էստեղ է խնդիրը։ Մեզնից յուրաքանչյուրը պետք է ընտրություն կատարի, ինքը ուզում է օգնի, որ նպաստի համավարակի հաղթահարման, թե ուզում է օգնի, որպեսզի ավելի տարածվի։ Ես հասկանում եմ, հիմա Հայաստանում լիքը մարդ կա, ընդհակառակը նպաստում է ամեն ինչով։ Վարչապետի դիտարկմամբ իրավիճակ առողջապական խնդիր չէ, նախարարությունն անում է հնարավորը, մի բան էլ ավելին, ասաց, այս կառավարությունը ծեծ ու ջարդով հարց չի լուծելու, ամեն ինչ խոսքով եւ փոխադարձ համաձայնությամբ։ Այսպես կարելի է վարվել հանցավոր շրջանակների հետ, սեփական ժողովրդի հետ։ Մենք ո՞նց այդպես վարվենք, ժողովուրդ։ Հիմա բանկային համակարգը պետք է իր հարցերը լուծի, Հայփոստը պետք է իր հարցերը լուծի, շուկայի կազմ, աչնած սա չի շահակում, որ վարչական լծակներ չեն գործադրելու։ Այնա մեմանդարում ասցի, գիշերը հատուկ ոստիկանական գործողություն է իրականացվել, շուրջ 3 տասնյակ մարդիկ բերման են ենթարկվել, ձերբակալվածներ կան, քրեական գործահարուցված եւ պատասխան տվողներ կլինեն։ Բայց այն ինչ որ մենք այնտեղ արել ենք, անում ենք, ինչ ենք ասում, ասում ենք կանոնները պահեք, ժողովուրդ ջան, կանոնները պահեք, որ չմահանանք մենք, մեր հարազատները, մեր ծնողները։ Համայնքապետարաներ են եղել, որ հունիսի 1-ին միջոցառումներ են կազմակերպել երեխաների համար։ Վարչապետի խոսքով թիմ ղեկավարներն իրենց ռեսուրսներն ավելի շատ պետք է օգտագործեն անվտանգության կանոնների համար։ Մենք մի մարմին ենք, մի օրգանիզմ ենք, մի ամբողջություն ենք, մեզ հնարավոր չի տարանջատել, ասել այս կառավարությունն է, այս ժողովուրդն է, մենք մի ամբողջություն ենք, լավ ենք, վատ ենք, եսենք, եվ ես համոզված եմ, որ մենք լավ ենք։ Ուղակի ասում եմ, մենք վախի մթնոլորտը հաղթահարվել է, բայց մենք մեր ազատությունը սկսել ենք մեր դեմ օգտագործել։ Վարչապետը տեղեկացրեց, ինքը եւ իր ընտանիքի անդամներն այս պահին լավ են, բայց հետագայի համար ոչ մի երաշխիք չկա։ Փաշինյանը չի թաքցնում, մեղավորություն ունի, եթե վարակվել է, ինչ որ բան այն չի արել։ Կոչ արեց ուշադիր լինել ծնողների, երեխաների հանդեպ։ Մեկ մարդու հարց է, որ պետք է լուրջ վերաբերվի խնդրին, եւ դա մեզանից յուրաքանչյուրն է։ Վահե Դավթյան, Լուրեր։